Alors nous sommes à Erevan, en Arménie, dans le cadre des élections municipales. Une très grande personnalité ici. Évidemment, tout le monde le connaît depuis 15 ans, 20 ans. Il a été comédien, humoriste. Il a fait partie de la révolution de velours dans la société civile aux côtés de Nicole Pachignan. Il a été maire d'Erevan. On l'a obligé à démissionner. Et là, il revient. C'est un candidat parmi d'autres candidats, mais il est très favori. Évidemment, ça va être compliqué pour lui de parler en français, mais on va lui parler et je vais traduire littéralement. Baron Marouchian Vonsek. Vous allez bien? Ok, tout est normal pour lui. Alors, Inchou Sunek, quelles sont vos espérances d'être de nouveau maire d'Erevan? Inchou Sunek Noris Darnak Erevani Kakabed. Մեր թիմը շատ մեծ հույսեր է կապում, որ երևանցիները, մեր ժողովուրդը իրքվեն կտա մեզ եւ մենք կազմենք մեր Երևանի քաղաքային իշխանությունը։ D'accord. Il a donc un grand espoir d'être élu car il est aimé, il aime sa ville, Erevan, et il est aimé par le peuple. Quoi qu'il en soit, vous êtes aussi, bien sûr, francophile, vous aimez la France. Je crois même que votre grand-père ou un membre de votre famille a traduit les livres d'Honoré de Balzac de français en arménien. Եվ Բալզակ եւ Ռոմեն Ռոլանդ շատ ես ճիշտ ասած շատ հպարտանում եմ այդ ամեն ինչով եւ շատ մեղավոր եմ ինձ զգում որ ֆրանսեն չեմ կարողանում խոսել։ C'est pas grave, la France est un pays qui est rentré dans la francophonie. Un petit mot en français peut-être. C'est la vie, c'est la vie et c'est l'amour. C'est l'amour. Bon, bah, merci Monsieur Marouchian, bonne chance et puis merci de nous avoir reçus. Merci à vous. Voilà, avec Marouchian, on va continuer à le suivre dans sa campagne. Il est aux côtés, bien sûr, d'Isabelle qui parle français, un membre de son équipe de campagne. Merci bien. Ata, հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7։ Հայկ Մարուչյան։ Հայկ Մարուչյան։ Համար 7։ Համար 7։ Հայկ Մարուչյան։ Հայկ Մարուչյան։ Համար 7։ Համար 7։ Հայկ Մարուչյան։ Հայկ Մարուչյան։ Համար 7։ Շատ շնորհակալ եմ։ Բարոյ Ժորժ ջան։ Շատ շնորհակալ եմ։ Աստված պահպան ձեզ բոլորիդ եւ առողջություն։ Մի վարքան մոտենամ ձեզ։ Շատ քննադատում ենք ձեր գործերը, շատ բաներ եք մեր քաղաքին Երևանի համար, անորաբար ձեզ շատ ենք սիրում եւ ձեզի դիպնդրենք։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն եմ մաղթում ձեր ընտանիքին եւ Աստված պահպան ձեզ բոլորին։ Այո, ընտանիքով մենք խոսեցանք, որ շատ բաներ եք մեր Երևանի համար, ուրեմն դիպնդրենք։ Շատ շնորհակալ եմ։ Սեպտեմբերի 17-ից սպասում ենք ձեզ։ Այո, հոս մեր թերևս ընտրական բանը հոս է գետրոնը, մանգամարտի։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Bonjour madame, vous parlez français? Non, non, English. English, ok. Vous êtes de Syrie? You are from Syria? Yeah. أهلين وسهلين. أهلين وسهلين. قرب شوي علي. بس Bonjour madame, you are from Syria. Yes, I am. من سوريا. من سوريا. أهلين وسهلين. من وين؟ أرمينية، سورية من حلب. حلب, elle est de Alep en Syrie. Okay. What do you think about Haik Marouchian? Haik Marouchian اشتغل لأرمينيا ولا English? Not much. You like him to be mayor of Yerevan? Yes, yes, of course, of course. بدنا يصير رئيس بلدية يريفان لأن عمل أشياء كثيرة ليريفان. And as an actor, as a humorist? humorist. هو humorist وأكتور ممثل ناجح. Thank you so much. Welcome, welcome. Հեղափոխությունը եւ ժողովուրդը, որը արեց այդ փոփոխությունը, պետք է առաջ տանեն։ Այսքան բան։
Կարծում եմ էլ Ուղղակի մի մեղադրանքի էլ է ուզում անդրադառնալ, թե այն կարճ Isabelle Abkayan, vous faites partie du quartier général de campagne de Haïk Maroutian. Qu'est-ce que vous pouvez nous dire sur lui? Je peux dire qu'il est, tout d'abord, il est très sincère. Il garde toujours ses principes, les principes que nous avons annoncés pendant la révolution de 2018, ce qui est le plus important pour nous. Et il était toujours dans le peuple, avec le peuple. Je le voyais quand j'étais activiste civile dans la rue avec nous, quand il luttait pour les espaces verts ou pour le transport. Donc, je pense que son succès est justement dû à sa participation active à la vie de la ville Erevan avant même qu'il était maire de la ville. Voilà, il a été maire à un moment donné. Pourquoi a-t-il démissionné pour revenir aujourd'hui? Le parti en pouvoir a décidé de le démissionner et donc le conseil municipal a voté pour lui, pour le faire partir de son poste parce que Haïk Maroutian en 2021, au mois de décembre, il a quitté le parti en pouvoir. Le parti du pouvoir en place, celui de Nicole Pachinian, actuel Premier ministre. Oui, après la guerre, Haïk Maroutian était parti à la guerre. Après la guerre, quand il est revenu, donc il a annoncé à son parti qu'il quitte le parti, mais quand même, il n'a pas annoncé au peuple parce que en cette époque-là, il y avait des manifestations dans les rues, c'était les ex-pouvoirs qui faisaient les manifestations. Et Haïk ne voulait pas qu'il y ait encore plus de tensions parce que l'Arménie était en danger quand même. Et il n'a pas annoncé qu'il n'est plus membre du contrat civil. Et ce n'est qu'en 2021, un mois après, que le contrat civil, quand il s'est assuré que ses positions sont beaucoup plus fortes, a décidé de démissionner Haïk Maroutian. Alors, Haïk Maroutian est aussi une personnalité en Arménie, mais depuis plus de 15 ans, 20 ans, puisqu'il est acteur, humoriste, donc c'est quelqu'un qui est proche du peuple, qui a de l'humour. Vous aussi, me semble-t-il, et quand je vous ai eu au téléphone et que vous m'avez dit que vous vous appelez Isabelle, je vous ai dit, tiens, c'est marrant, je suis né le 22 février, c'est le jour de la Sainte Isabelle. Dommage que vous n'ayez pas les yeux bleus, car notre ami arménien de France, Pascal Légitimus, des Inconnus, vous aurait bien chanté « Isabelle a les yeux bleus ». Mais les yeux Isabella. Vous connaissez cette chanson? Oui, bien sûr, mais à vrai dire, mes parents m'ont donné ce nom grâce à la chanson de Charles Aznavour, Isabelle, Isabelle, mon amour. Vous connaissez bien cette chanson. Donc, c'est pour ça que je suis devenue francophone, je pense. Depuis ma naissance, mes parents ont décidé que je dois être francophone. Et vous n'avez pas vécu en France? Non, mais j'ai visité la France, c'était dans les années 90, quand j'étais étudiante, et j'ai joué du théâtre en français. Ah oui, c'était avant Hidalgo, quand Paris était encore une belle ville. Donc, malheureusement, je n'ai pas visité Paris depuis très longtemps. Ça a bien changé, et pas que toujours en bon. Quoi qu'il en soit, on vous souhaite une bonne chance. Si Haïk Maroutian, évidemment, devient maire d'Erevan, je suppose que vous allez être dans son équipe. On parle de l'Arménie, pays francophone. L'Arménie fait partie de la francophonie. Emmanuel Macron est venu. Il a même dansé le Kochari avec votre Premier ministre, Nicole Pachinian. Or, à mon triste regret, la francophonie en Arménie, mais elle est ridicule. Il y a peut-être un Arménien sur 1000 ou 10 000 qui parlent français. Elle fait partie de la francophonie, mais elle est très faible, quand même. Mais quand même, vous pouvez dire, je pense que vous avez remarqué que les Arméniens sont francophiles. En Arménie, on aime beaucoup la France et on a des espoirs toujours qui sont liés avec la France. Malheureusement, c'est quand même la France, qu'on le veuille ou non, qui a vendu à l'Azerbaïdjan les 2 satellites militaires qui ont fait des milliers de morts. Mais là, c'est du business, c'est des intérêts stratégiques qui n'ont rien à voir avec l'approche politique ou amicale. On peut être l'ami de quelqu'un et vendre des armes à son ennemi. C'est une triste réalité. On appelle ça géopolitique, et les intérêts des grandes puissances. Je pense que l'Arménie toujours était victime des intérêts des grandes puissances qui ne coïncidaient pas avec les nôtres. Je vous remercie. Je vous remercie aussi et bon séjour. Je vais courir maintenant pour les rattraper.
Без проблем. Merci. Մենք համար 7-ն ենք։ Գերիներս, ողջունում ենք ձեզ։ Մենք ազգային առաջընթաց կուսակցությունն ենք ներկայացնում, տեխնացուն է Հայկ Մարությանը, դա ես եմ, բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, խնդրանքս ողջուներս, շնորհակալ եմ։ Խնդրանքս անպայման գնացեք մասնակցեք սեպտեմբերի 17-ին կայանալիք ընտրություններին։ Սա շատ կարևոր է մեր մայրաքաղաքի համար։ Անկախ նրանից թե ում եք ընտրելու, շատ կարևոր է ձեր մասնակցությունը, որովհետև դա կնվազեցնի իշխանության վարչական ռեսուրսի օգտագործումը։ Իսկ սա շատ կարևոր է, որ ունենանք օբյեկտիվ պատկեր ընտրություններում։ Եվ եթե կուզեք ընտրել մեզ, հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Շատ շնորհակալ եմ ընտանիքներին։ Ողջուներս, մենք ազգային առաջընթաց կուսակցությունն ենք ներկայացնում, մեր տեխնացուն է Հայկ Մարությանը, դա ես եմ, ողջունում եմ ձեզ։ Հարգելիներս, խնդրանքս անպայման գնացեք ընտրության սեպտեմբերի 17-ին։ Սա շատ կարևոր ընտրություններ են մեզ համար, մեր բոլորիս, երևանցիներիս համար, մեր մայրաքաղաքի համար։ Խնդրում եմ անպայման մասնակից լինել։ Գնացեք, մասնակցեք, ընտրեք ձեր ուզած տեխնացուին, ընտրեք ձեր ուզած կուսակցությունը, բայց կարևոր է մասնակցեք։ Եվ եթե ուզում եք ընտրել մեզ, ապա հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Համար 7 Հայկ Մարության։ Հայկ Մարության։ Համար 7 Շատ շնորհակալ եմ, առողջություն եմ մաղթում բոլորին, բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ բոլորին շատ շնորհակալ եմ ջերմության համար։ Սպասում ենք ձեզ սեպտեմբերի 17-ին, ձեզ բոլորին առողջություն եմ մաղթում եւ Աստված պահապան ձեզ, ձեր բալիկներին, ձեր ընտանիքներին։ Գնացինք առաջ։ Շատ շնորհակալ եմ։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ առողջություն եւ Աստված պահապան։ Սպասում ենք ձեզ սեպտեմբերի 17-ին։ Առայժմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հայկ Մարությանը
Պայման գնացեք ընտրության, որպեսզի իշխանությունը չկարողանա իր վարչական լծակներով կեղծել ընտրությունները։ Դա պարտադիր պայման է եւ ոչ միայն քանակերին բոլոր վարչական շրջանին, բայց ձեր հետ լիովին համաձայն եմ։ Այո, չէ, էլի բողոքներ եք ստացել մի քիչ ավելի հեռու տեղից, բայց համենայն դեպս ճիշտ եք ասում, համամիտ եմ ձեր հետ։ Եվ խնդրանքս նաև ասեցի, որ անպայման ներկա լինեք ընտրության, եւ եթե կուզեք ընտրել մեզ, մենք հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Շատ շնորհակալ եմ, առողջուն եմ մաղթում բոլորիդ եւ իհարկե Աստված պահպան թող լինի ձեզ ձեր ընտանիքներին։ Գնացինք առայժմ անպայման մասնակից 3 ընտրություններին, սա շատ կարևոր է։ Եվ եթե կուզեք ընտրել մեզ, ապա հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Շատ շնորհակալ եմ։ Առողջություն եմ մաղթում ձեզ բոլորին եւ Աստված պահպան լինի ձեզ, ձեր ընտանիքներին։ Սպասում ենք ձեզ սեպտեմբերի 17-ին։ Ձեր ընտրություններին։ Եվ եթե կուզեք ընտրել մեզ, ապա հիշեցնում ենք մեր համարը։ Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Համար 7 Հայկ Մարության Հայկ Մարության Համար 7 Շատ շնորհակալ եմ, առողջություն եմ մաղթում։ Լավ եղեք, առողջ եղեք, Աստված պահպան ձեզ ձեր ընտանիքներին։ Գնացինք, լավ եղեք։ Պետք է դիմել, եթե սպասեք հիմա կարող 10 ամիս աշխատեք, ձեզ մարդը փախնի, դե հա, ես որպես քաղաքացի կարող եմ օգնել, բայց ես ամբողջ օրը քրկը կարագում եմ եք, անդ երկու ինչ ենք անելու, ինչ ենք անելու, չրջապատված ենք տուկերը, ընդհանուր առմամբ մեր միակ լուծումը մենք պետք է միասնական լինենք, ժողովուրդը բանակը դե հզոր է մեր միակ ճանապարհը մենք հզոր լինենք, մեր բանակը հզոր լինի, այդ ճանապարհ չունենք։ Ես էլ եմ կարծում եմ այդ ճանապարհ։ Դե պետք է այդ ուղղությամբ գնալ։ Հա, ռուսը չի օգնում, ոչ օգնություն, ոչ երբևիցե ոչ մեկ չի կարող ուզենան օգնել, կարող է ցանկացնել, չկարանա, ֆրանսիան ուզենա, հա կամ չի։ Մենք մեզ պետք է օգնենք, ոնց անենք, բանակը ուժեղը կարող ոնց ուզենալ ուրիշը, ստանում են, ժողովուրդը ինչ անի։ Ինչ կարան, ախտերից մարդը ինչ անի, ձեզ առողջություն եմ մաղթում։ Եթե 17-ին ընտրություններ են, չէ՞։ Անպայման, մի ամիս էլ թող շատ չառնեմ, բանակին էլ, բանակը ծույորն է։ Այո, շնորհակալ եմ, բրավո։ ես ինչ անեմ։ Աշխատեք բանակի ուղղության մասին, բանակը ուղղության Սարոկյանին ասա տանկ առնի, Սարոկյանին ասա Գնացել եք բանակից բարը չեք։ Բարը չեք, ակիները, որդիները, I'm not a homo Sovieticus to show me, like, you know. Good.
Is okay? Okay, Là-bas? là-bas. Avec Maruchan? Yes? Yes. Gewoon is ik weet het. Alors, tu as parlé avec Maruchan? OK? Ok, ok. On rentre ta vie.